Եթե երեխան ուզում է կապույտ պանիր, ապա երեխան պետք է ստանա կապույտ պանիր, քանի որ սա օճառ է։ Տնակի, նապաստակի ու տասնյակ այլ կերպարների տեսքով գունավոր այս օճառները պատրաստել են հաշմանդամություն ունեցող երեխաները։ Բարի մամա հասարակական կազմակերպության մեկնարկած օճառագործության դասընթացին մասնակցում են ոչ միայն երեխաները, այլև նրանց մայրիկները։ Նախաձեռնության նպատակը աջակցել նման ընտանիքներին հիմնել փոքրիկ արտադրություն, ովքեր որ ունեն առողջական խնդրով երեխաներ և մեծ տարիքի հաշմանդամություն ունեցող երեխաներին տալ կյանքի ինքնուրույն հմտություններ և այնպես անել, որ իրենք կարողանան ինքնուրույն վաստակել իրենց առօրյա հացը ու բազմաթիվ ծրագրեր ունեն։ Օճառագործության դասընթացն անցկացնելու առաջարկը խնամքի միջոցների արտադրությամբ զբաղվող Լիլիթը սիրով է ընդունել։ Այս օրերին նրանց ոչ միայն օճառների, այլև սկրաբների ու հեղուկ օճառների պատրաստման գաղտնիքներն է պատմում։ Առաջի օրը պատրաստեցինք օճառներ, ձևավոր օճառներ, մաքսիմում տվել են բոլոր նրբությունները, բոլոր արտադրական գաղտնիքները, երկրորդ օրը պատրաստել ենք սկրաբ օճառներ և այսօր իրենց մոտ քննական օրներ, այն ինչ որ տվել ենք երկու օրերի ընթացքում, պետք է Երեխաների հետ աշխատելը հետաքրքիր է, ասում է Լիլիթն ու հավելում, նրանք յուրօրինակ են համադրում գույներն ու դետալները։ Գցնում ենք անուշաբույր, որ մեր օճառը ունենա շատ անուշ հոտ, չէ՞, այս փոքրիկը, բացարա, գցրու, էլի երեք կաթիլ, մեկ, երկու, երեք, բավական է, և ամենակարևորը գցնում ենք յուղ, որ մեր օճառը նաև խնամի մեր մաշկը։ Ծնողները նույնպես ոգևորված են, սիրով են սովորում։ Մարիամը Լուսինեի մայրն է, ասում է, այս հանդիպումներին անհամբեր է սպասում։ Նման նախաձեռնությունը առաջինն էր ու ինքը շատ սիրով գալիս է։ Իր պատրաստած տասնյակ օճառներից Լուսինեն այս մեկն է առանձնացնում։ Օճառներ են գունավոր։ Ունես շքեղ։ Նախաձեռնողներն ասում են, դասընթացը շարունակական կլինի։ Այս փուլը հաջող ավարտած երեխաներն ու ծնողները հավաստագրեր են ստանում։ Ծաղկանուշ Միրզոյան, Տիգրան Բաբայան, Լուրեր,